Քվեարկությունները ավարտվեցին, անդրադառնամ Վճռաբեկ դատարանի նախագահի եւ դատավորի թեկնածուների եւ այդ թափուր տեղերը լրացնելու ընտրության հարցին եւ ազգային ժողովի օրակարգից այդ հարցի դուրսբերմանը տեղեկացնեմ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինձ նամակ է գրել, նամակը մի փոքր երկար է, բայց ես կմեջբերեմ այն հատվածները, որոնք հուսամ ամբողջովին կներկայացնեն նամակի իմաստը։ Նախ տեղեկացվում ենք, մենք պատգամավորներս, որ թեկնածուները տեղեկացվել են նիստի վերաբերյալ հեռախոսազանգով, ինչը ըստ երևույթին պատշաճ չեն համարել եւ չեն հասցրել պատրաստվել։ Մյուս կողմից նամակում նշվում է, որ ազգային ժողովի լիագումար նիստում իրենց տեսլական ներկայացնելիս թեկնածուները պետք է խոսեն դատական իշխանության հեռանկարների եւ համակարգի առջեւ ծառացած խնդիրների վերաբերյալ։ Այդ հարցերը վերաբերում են դատավորների իրավական եւ սոցիալական երաշխիքների ապահովմանը, դատաների ծանրաբեռնվածությանը, նյութատեխնիկական պայմաններին եւ այլնին, սակայն հաշվի առնելով հետպատերազմյան իրավիճակը եւ ծառացած ավելի հրատապություններ պահանջող հարցերի շրջանակը, իրատեսական չէ դատական իշխանության հուզող այս հիմնախնդիրների շուրջ կառուցողական եւ արդյունավետ քննարկում կազմակերպելը։ Այս պատճառով ԲԴԽ նախագահը իր եւ թեկնածուների անունից խնդրում է հարցը հետաձգել։ Սա է ամբողջը։ Մենք բնականաբար ընդառաջում ենք այս խնդրանքին եւ հարցը կհետաձգենք։ Այժմ անցնում ենք մեր աշխատանքներին և քննարկում